գիտեք ինչ ա պտտվում, որ դե ինքը կոչ չի արել, ինքը տենց չի դիմել, ինքը իրան պետք չի այլևս կոչ անել։ Երբ որ ինքը ասում է ես գնում եմ, հասկանում եք, ինքը արդեն իրան պատկերացնում է այն մակարդակի վրա, որ այդ ասելը պիտի հետևից բերի։ Ես ավելի քան համոզված եմ, որ ասվել է, այլապես դուք Ստեփանավանի կամ չգիտեմ ուրիշ մարզերի, որ Արագածոտնի հետ որևէ առնչություն չունեն, չէիք տեսնի այդ մարդկանց այնտեղ, այդ մարզպետերին կամ քաղաքապետերին այնտեղ հարյուրավոր կիլոմետր Հովհաննավանքից հեռու գտնվող բնակավայրերի մասին ա խոսում։ Սեփական սեռ արու նշած Դիլիջանի քաղաքապետին օրինակ։ Այս իմաստով, այսինքն տենց հավաքվել էր այն մաքսիմալը, ինչ որ փաստորեն հնարավոր էր։ Սա թուլության նշան կարող է դիտարկվի շատերի կողմից եւ ինքն էլ դա հասկանում է, դրա համար պիտի հիմա ուժը ցույց տա եւ դրա համար պիտի տեսարաններ ստանա։ Իսկ տեսարանները, եթե ոչ ստիպողաբար, ապա շատ կոշտ մեթոդներով պիտի ինքը փորձի աշխատացնել։